Այդ հենան շատ ուժեղ ֆուտբոլիստ է, սաղս գիտենք, բայց մենք էլի պիտի փորձենք առանց ինարել լավ խաղանք։ Հիմա ֆուտբոլը սաղս կանանք, վրանսված տանանք, բայց հենան շատ ուժեղ ֆուտբոլիստ է ու կարծում եմ այսօր կարա մեզի օգնել։ Այդ սաղս էս ֆուտբոլիստ ենք, հիմա մի խաղացողով չի, մենք էսի թիմի ֆուտբոլա, մենք սաղս պիտի իրար օգնենք, փորձենք լավ ֆուտբոլ խաղանք, բայց էլի ասեմ, հա, ինքը հենոն շատ ուժեղ ֆուտբոլիստ է, շատ կարևոր է մեր թիմի համար, բայց հիմա մենք չենք կարա դրա համար խոսանք, հիմա արդեն